Մանելի ստորագրահավաք է անցկացվել ու նաև մենք մեր պահանջն ենք գրավոր ձևով ներկայացրել ռեկտորատ, որպեսզի հանձնեն ռեկտորին։ Պահանջները հետևյալն էին. հեռացնել Գևորգ Մելքոնյանին, նաև վերականգնել Արարատ Միրզոյանի պայմանագիրը, որը չէր ստորագրվել քաղաքական դրդապատճառներից ելնելով։ Կարծում եք, որ կիրականացվի ձեր պահանջը, թե ոչ։ Եթե չիրականացվի, ապա դա կապացուցի, որ Հայաստանում օրենքը ոչ մի արժեք չունի։ Եթե չիրականացվի, ուսանողությունը ինչ որ քայլերի կգնա, իհարկե ակտիվիստներն են այստեղ որոշում, դրա համար եմ ձեզ հարցնում։ Քայլերի պատրաստվում ենք գնալ, բայց փորձենք կոռեկտության չափը չհասնել և չխախտել ոչ մի սահմանադրական օրենք։